Կյանքի լուսանցքում թողնված մարդկային ճակատագրեր յուրաքանչյուր աշխատանքային երեկո։ Բարևձեզ, դուք միացել եք երկրի գլխավոր թոք շոուին և դիտում եք կիսաբաց լուսամուտները։ Համլետ Գրիգորյանը եղբոր Դավիթ Գրիգորյանի հետ ապրում է մի հարկի տակ, բայց արդեն անհաշտ։ Ծնողների ամուսնալուծությունից հետո մորը հատկացված 600 քառակուսի մետրից Համլետը ստանում է իր 300 քառակուսի մետրը, քաղսովետի որոշման համաձայն ու տեղափոխվում բնակության հարևանությամբ։ Քիչ անց Համլետը մոր ու քույր եղբայրներին միայնակ կիսակառույց տանը չթողնելու համար հրավիրում է իր տուն ապրելու։ Սուսիկի մահից հետո բացված կտակի համաձայն ամբողջ 600 քառակուսի մետրի ժառանգ է ճանաչվում Դավիթի որդի Ազատ Գրիգորյանը։ Այսօր նրանց վերևից ներքև պայքարի մարտական գործողությունները երկրի գլխավոր թոքշոուի տաղավարում են։ Պայքար վերևից ներքև, կիսաբաց լուսամուտներից ներս։ Ավանդական արյուն և ջուր բառերը ստիպված են օգտագործել ևս մեկ անգամ։ Արյունը ջուր է դարձել, ասում են, եղբայրների կռիվ հերթական անգամ։ Դիմավորենք Համլետ Գրիգորյանին այստեղ է։ Համեցեք, բարի երեկո։ Պարոն Համլետ, և այսպես տուն, որը ձեր տունն է եղել, բարի ամենաբուն, ուղիղ և ճիշտ իմաստով, որտեղից և այսօր վտարվում եք, նախ ինչպես է բաժին հասել ձեզ այդ տունը։ 67 թվին գնացի բանակ, հետ եմ դարել, այդ տունը սկսել եմ կառուցել։ Իմ մայրս ու հայրս վաժանվեցին, այդ քարեր ինչ որ կա թափածա մինչև մի հետ հին տան մոտ, այդ տները տենց են մնաց։ Ես մայրիցս հող ուզեցի, քաղսովետի որոշմամբ ես վերցրեցի բանը, այդ 300 մետր և ինձ համար տուն կառուցեցի։ Կառուցելուց հետո երեխեք ունեցա, մորս էլ բերի այդ հին տները չթողի, մորս էլ բերի այդ իմ տունը։ Եվ եղբայրներս էլ փոքր են, երկու եղբայր, քույրս, դրանց էլ են բերել իմ թազա սարքած տների մեջ։ Այդ ժամանակ սարքելուց հետո աղբերս ամուսնացավ։ Աղբերս ամուսնացավ, վեջ առաջացավ միջնակաղբորս հետ, Ռուբիկի հետ, վեջ առաջացավ, նա թողեց հեռացավ գնաց Ռուսաստան։ Վեջը ում պատճառով էր և ում հետ։ Վեջը պատճառն եղել էին փոքր եղբորս և բանի մեջ, միջնակ եղբորս մեջ։ Նա թողեց երեխեքին առավ գնաց։ Դուք ինչու էիք առանձին ծնողից ապրում, ծնողից, որովհետև բաժանությունից հետո հայրիկի և մայրիկի, դուք մայրիկի հետ էիք ապրում, ինչի որոշեցիք բաժանվել նաև մայրիկից։ Տները արդեն հին էր, չէին կարեմ, թազատուն էին ուզում պազրաստեին, ատենց վեջ էլ ամորուսը հորուս մեջ էլ տուն չսարքեցին, ատենց քարերը թափած մնաց։ Օրինական բաժանումից հետո ձեր հայրիկը և մայրիկը կիսում էին ընդհանուր գույքը, 600 քառակուսի մետր, 300 քառակուսի մետրը մնում է… Ինձ մնաց 300 քառակուսի, 300 էլ մնաց մորս, այդ հին տների վրա տուն չկառուցեցի, ես կողը կառուցեցի, հին տները, կառուցել եմ 72 թվից, մինչև 77 թիվը, այդ տները… Կրիշը չկարողացա կապեի, կրիշը դես մնաց։ 600 քառակուսի հողատարածքից, ինչու 300 քառակուսին բաժին հասավ հենց ձեզ, ոչ մյուս եղբայրներին, ոչ քույրերին և ոչ մեկին, հենց ձեզ։ Նրա համար ես հող պահանջեցի, ուրիշ տեղ հող էի ուզում, մայրս ասեց, արի ես մեր տան կողը, տուն հողամաս կտամ քեզ, տուն պատրաստի։ Ես էլ գնացել եմ քաղսովետի միջոցով, ամեն ինչ օրինական, իմ անունով հոստացա և տունը կառուցեցի։ Կառուցելուց հետո այդ 77 թվի վերջերին հունիս ամիսներ թվերից մոռացել եմ այդ ամիսներին… Այս դուք նշեք, որ դուք հին տունը պետք է քանդեիք, նորը կառուցեիք, չեք կառուցել, հետո գործկոմի որոշումը 67 թիվ է այնտեղ նշվում, որ ձեզ հատկացրել են 300 մետր, բայց 77 թիվ եք դու հիմա ասում։ 67 թվին ինձ հատկացրել, բայց ես 77 թվին եմ ավարտել։ Դուք 10 տարի հետո նոր կառուցել եք։ Չէ, առաջի հարգը կառուցեցի, դե ֆինանսների հետ կապված բան էր։ Ես այդ կառուցելուց հետո, պատվալները առաջի հարգը կառուցելուց հետո, կառուցեցի երկրորդն ու տվեց 70… Այսինքն 67-ից մինչև 77 թվականը տեղի ունեցել շինարարական աշխատանքներ, կտուրը
77-ին է հենց եղել, ավարտին հաստվել եւ բնականաբար օրինական կառույց գրանցվել է որպես 77 թվականին։ Եվ այդտեղ քնի հատակից չէին տալի։ Հատակից երբ որ ես քրիշը արդեն կառուցեցի, այդ ժամանակ ինձ հատակագիծ տվեցին քրիշը կապելուց հետո։ Այդ 78 թվի մեջ էր արդեն։ Դրա 78 թվին էլ ամուսնացա։ Ունեցա 3 հատ զավակ։ Երբ դուք հող էիք պահանջում, որպեսզի սեփական տունը կառուցեիք, տանիքն ունենայիք եւ հետագայում արդեն ծառը տնկեիք ու երեխաներին էլ տղաներին էլ ունենայիք։ Ինքը չի պահանջել հողը։ Հողը ուրիշտեղ է ուզել, իր մայրն է առաջարկել, որ ես տարածքը վերցրեմ։ Այ խոսքը դրա մասին է, երբ արդեն նման պահանջ կար ընտանիքում, որը բազմանդամ ընտանիք է։ Ձեր քույրերը ու եղբայրները, եղբայրները գլխավորապես, ինչպես վերաբերվեցին այդ որոշմանը եւ ի վերջո, եթե 600-ից ճիշտ կեսը ձերն է, ապա մնացածին ինչ է մնում։ Ասեմ, նրանք փոքր երեխեք էին նա։ Ամենամեծը ինքն է ընտանիքում։ Եվ բնակ տունը կառուցելուց հետո բոլորին տեղափոխում եք ձեզ հետ նույն հարկի տակ, որովհետև այդտեղ արդեն հնարավոր չէր ապրել, որովհետև քար էին թափել, որ այդտեղ տուն թափեք, բայց որ մորս հորս մեջ վեճ առաջացավ, իսկ այն 300 քառակուսի մետրը, որը անմխիթար էր, ինչպես դուք եք ասում, մայրիկի 600-ից մնացած 300-ը։ Մնացած 300-ը այդտեղ մոտավորապես 12 տարի ապրեցին։ Հին տուններ, չքան դեռ։ Դուք ապրում եք, իսկ ինչպես տնորինվեց հոր քառակուսիները։ Բաժանությունից հետո մայրիկի ու հայրիկի հոր բաստաբաժինը ինչ ճակատագիր ունեցա։ Իսկ հորս բաժինը, որ այն վերև կողմնային տարը, հերս եղբորս հետ, միշտակ եղբորս հետ, ընդ վան սարկեցին, մինչև 4 ռիադը ին շարել, աղբորս ու բանի մեջը վեճ ալնում։ Փոքր աղբորս եւ միշտակ աղբորս մեջ վեճ արա։ Նրանք ապրում էին պատվալում։ Ներքև։ Այսինքն առաջի արգա համարյա, ոչ թե պատվալը, հա, այդտեղ ապրում։ Երբ որ իրաց մեծ վեճ առաջացավ, շատ վատ վեճ առաջացավ, ախպերս ընդ մեկալ երեխեքին, որ եղբայրը Ռուբիկը թե Դավիթը։ Ռուբիկը։ Ռուբիկը վեր։ Հա, երեխաներին մեկալեց ու գնաց։ Ու մինչև հիմա էլ գնացել է եւ 2006 թվին էլ մահացավ։ 2007 թվին էլ հարսս մահացավ։ Պայքար, որը սկսվում է վերևից ներքև, փոքրիկ դադարից հետո կիսապաց լուսամուտները վերադառնում են շարունակելու համար։ Դուք դիտում եք երկրի գլխավոր թոք շոուն, նոր հարցեր, որոնք նոր բացահայտումներ են տալու։ Տղամարդ կանայք, եթե կարծրատիպերը կոտրելու համարձակություն եք ունեցել եւ կին լինելով ունեք տղամարդուն հատուկ մասնագիտություն, ապա պատմեք մեզ ձեր պատմությունը։ Կիսաբաց լուսամուտները պատրաստում են նոր թողարկում։ Զանգահարեք մեզ քաղաքային 060 50 33 17 եւ բջջային 093 կամ 096 49 33 17։ Մենք սպասում ենք ձեզ։ Կիսաբաց լուսամուտներ հիմնադրամը օգնում է հարյուրավոր ընտանիքների։ Ոչ մի խնդիր, որ երբևէ բարձրաձայնվել է մեր թողարկումներում, անպատասխան չի մնացել։ Եվ հիմա մենք կոչ ենք անում ցրել անտարբերությունն ու անվերջ բողոքելու փոխարեն գործել, օգնել այն մարդկանց, որոնք ունեն դրա կարիքը, փրկել մեկ ճակատագիր, օգնել մեկ երեխայի, սրբել մեկ մոր արցունքներ։ Չկա ավելորդ օգնություն, չկան փոքր նվերներ, կա ցանկություն, որը միավորում է մեզ։ Կատարեք դրամական անվանական փոխանցումներ մեր հաշվեհամարներին։ Կիսաբաց լուսամուտներից ներս քո կյանքն է, քո խնդիրները, քո վախերն ու երազանքները։ Կիսվիր մեզ հետ։ Մենք պատրաստ ենք լսել քեզ, պատրաստ ենք օգնել։ Դու մենակ ես։ Իսկ բոլոր նրանք, որ ցանկանում են ապրել բաց աչքերով, ցանկանում են ճակատագրերի բախման ականատեսը լինել, հրավիրում ենք մասնակցել երկրի թիվ 1 թոք շոուի նկարահանումներին, որ կկիսվեք ձեր հույզերով, կճանաչեք մեր հերոսներին և միշտ կիմանաք ավելին, քան մյուսները։ Զանգահարիր և գրանցվիր։ Կիսաբաց լուսամուտների բոլոր թողարկումները դիտեք միայն YouTube-ի մեր պաշտոնական ալիքում, որտեղ տեղադրվում են որակյալ և ամենաթարմ թողարկումները։ Գտիր և միացիր մեզ Facebook-ում և Twitter-ում։ Մասնակցիր քննարկումներին, առաջարկիր քո թեմաները։ Մեզ համար կարևոր է քո կարծիքը։ Գտիր մեզ։ Ես
Շնորհակալություն, որ մեզ հետ եք։ Դուք դիտում եք Երկրի գլխավոր թոքշոուն։ Կիսապատ լուսամուտները ներկայանում է ձեզ համանուն հիմնադրամով։ Բարեգործական հիմնադրամ, որը ստեղծված է օգնելու այն բոլոր ընտանիքներին, որոնք դժվար կացության մեջ են եւ ձեր օգնության կարիք ունեն։ Եթե ցանկություն ունեք օգնելու այն ընտանիքներին, որոնք այսօր հենց ձեր օգնության կարիք ունեն, ապա օգտագործեք դրամական միջոցներ փոխանցելու տարբերակները, որոնք տեսնում եք ձեր էկրաններին։ Եվ այսպես, պարոն Համլետ, շարունակենք։ Տաղավար եմ ուզում հրավիրել ձեր կնոջը, տիկին Լենային Գասպարյան, ով եւս ունի իր պատկերացումները հարցի վերաբերյալ։ Խնդրեմ։ Բարի երեկո, տիկին Լենա։ Եվ այսպես դուք հարց եք գալիս այն տուն, որն արդեն կառուցված էր։ Այո։ Ո՞վ էր ձեր ամուսինը եւ ինչ գիտեիք այդ ընտանիքի մասին, ուր գալիս եք հարց։ Ես իրան շատ վաղուց եմ ճանաչում, 20 տարի առաջ։ Ես իրանց տան հետ շատ մոտիկ եմ եղել, գնացել եկել եմ իրանց տուն։ Ես ծանոթ եմ եղել իրանց տան ընտանիքին։ Այն ժամանակ, որ ես աշխատում էի իր մոտ, իրանք երկու եղբայրներով ինքն ու Ռուբիկը ամուսնացած էին։ Ռուբիկ ուներ 3 երեխա, ինք ուներ 2 երեխա։ Այսինքն այդ 20 տարիների ընթացքում տեղակ եք նաև ամբողջ անցուդարձին ինչ տեղի էր ունենում այդ ընթացքում։ Այո, ես ծանոթ եմ եղել իրանց։ Եվ ինչ էր տեղի ունենում, ուր էիք գնում հարց։ Ես այդ ժամանակ դեռ ամուսնացած չէի։ Համլետն ամուսնացած էր, ուներ արդեն 2 երեխա։ Ես ամուսնացա ուրիշի հետ, այնտեղ ստացվեց, որ իմ ամուսինս մահացավ, ունեմ 3 աղջիկներ, բոլորն էլ 3-ն էլ ամուսնացած են։ Երկուսի դեպքում էլ այս ամուսնությունը երկրորդ ամուսնություն։ Երկրորդ ամուսնությունն է։ Ես դեռ 2 տարի չկա, որ ամուսնացել եմ։ Այս 2 տարվա ընթացքում, որ ասեմ, մի հատ լավ բան չեմ տեսել իր փոքր եղբորից։ Ինչու՞։ Դե ես որ նոր ամուսնացել եմ, իրանք երևի պլաններ ունեին, ես իրանք պլաններին խանգարում էի։ Եղբայրն ու եղբոր տղան ինձ մեր տանը ինձ ծեծեցին։ Անմեղ տեղը, չգիտեմ ինչի համար։ Ոնց, ուղակի եկան, մտան, ծեծեցին, գնացին։ Հա, իրա հարսի հետ ինչ որ բան էի խոսացել, պատճառը բռնեցին էտի, եկան ինձ տան մեջ երկուսով ծեծեցին։ Ինչ էի խոսել, որը պատճառը դարձավ։ Ես մեր տան մեջ բան էի խոսացել, իրա հարսը եկել էր ականջ էր դրել, ու այդ խոսքի մեջ, որ ինքը մտավ, ես ճղայնացա։ Ճիշտն ասած, ասեցի ձեր ախորները փակեք, որովհետև իրանք այնտեղ ձեւի հայհոյանքներով են խոսում իրանց պատշկամբում, որ մենք էլ ենք լսում, ասեմ, հերիքա էլի, բոլա, հերիք եղավ։ Այդ հայհոյանքներն ուղղակի առօրյա լեքսիկոնի մեջ է, թե դրանք կոնկրետ ինչ որ անձի են ուղղված։ Չէ, կոնկրետ ինձ էլ էր վերաբերվում այդ, մեզ էր վերաբերվում։ Հա, ես էլ ասեցի հերիք եղավ, բոլ եղավ, գնաց։ Դուք էլ հետ չեք մնում, եթե ախորեք որոշում փակեք։ Հա, ես էլ այդ որը ճիշտ է, այն եմ ասում, էլի։ Այդ բառը ես իրանց ասեցի եւ իր Դավիթն ու իր տղեն Ազատիկը եկան ինձ տան մեջ ծեծեցին։ Առհասարակ նրանց ընտանեկան ավանդույթների մեջ էր մտնում հայոյանքով խոսելը։ Ես չգիտեմ, ես այտենց իրանց չեմ տեսել այդ ձևի։ Շատ ագրեսիվ էին իրանք նկարում։ Ունեմ ու ամրոցը, ճիշտ են ասում։ Այդ մի դեպքներ, թե անընդ մեջ եմ ձեր հանդեպ ոտնձգություններ։ Չէ, միշտ։ Ես ինչ գնացել եմ այնտեղ, իրանք այդ հայոյանքներով, չնայած իրանք իրանց տան մեջ էլ են հայոյանքներով խոսում իրար հետ, բայց դե ես հարս եմ նոր եմ գնացել, ինչ մտքներ։ Դա բնականի հետ էր, տան հետ էր կապված հայոյանքները։ Երևի ես այդ ժամանակ չեմ իմացել, որ ինչ-որ տան խնդրեմ կա, ինչ-որ հարցեր կա։ Ես իմացել եմ, որ տունը ճիշտ է Համլետն ասարկել, բայց դե ախպերն է, բայց տան խնդրեմը արդեն կար, որ դուք եկաք, թե։ Չէ, ոչ մի դրանից հետո։ Ոչ մի խնդրեմ չէ։ Հիշում եք այդ առաջին օրը, երբ հասկացաք, որ այս ընտանիքում խնդիր կա, ի՞նչն էր առաջին վեճի պատճառը, որն է եղել։ Առաջի վերջի պատճառը հենց այդ է եղել։ Անմեղ տեղը, որ ինձ եկել են, ծեցել են։ Նրանից հետո ես լսեցի, որ հա իրանք ինձ ասել են։ Բայց դա այդքան էլ անմեղ տեղը չէր։ Եթե ձեր ընտանիքում, այսինքն այն ընտանիքում, որտեղ դուք գալիս եք ընտանիքի անդամ դառնալու, բարի ավանդույթ է ականջ դնելը մյուս ընտանիքի մյուս անդամների զրույցներին, ինչ որ մի բան ասել եք, որը զայրույթ է առաջացրել։ Այ դուք ասում եք ինչ որ մի բան։ Վեճի առիթը։ Վեճի առիթն է նաեւը, որ մեր տունը Համլետի ընկերոջ տղան էր մնում։ Իրանք միշտ ասում էին, այս տղան ասում էին, որ այդ տունը մերն է։ Ահա։ Եթե ես էլ իրան ասա, ես էլ այդ խոսակցության վրա եղավ, էլի, ես էլ իրան ասում էի, որ եթե տունը իրանցն լներ, հիմա մեզի շուտ էին հանել տնից։ Ուրեմն իրանց ինչ որ մի բան կա, չէ՞, որ Պարոն Համլետ, եթե է բացվում այն կտակը, որի արդյունքում մենք այսօր ունենք այն խնդիրը, որ դուք վտարվելու եք դատանի որոշման համաձայն։
Այդ կտակին ես տեղյակ չեմ եղել։ Ես վերջերս եմ իմացել, դադի տալուց հետո։ Ինչից իմացաք, ումից։ Դատարանից, որ ինձ։ Միայն դատարանում իմացաք, մինչև այդ չեք գնացել։ Չեմ իմացել, ես ոչ մի։ Դուք հասորեն նոտար ժառանգություն ստանալու մոր մահից հետո չեք գնացել։ Չեմ իմացել, ես չգիտեմ, մերս արդեն 3-րդ տարին էր մահացել, ես այդտեղ բան չի իմացել։ Նոտար քույրն է տարել մորը, քրոջ հետ են գնացել նոտար, քույրը այդ ամեն ինչի մասնակցությունն ունեցել է։ Ահա, որովհետև մայրը տենց չէր գրի 600, որտեղ 600-ից 300-ը օրինական կարգով մայրը տվել է տղային։ Հա, այստեղ 600-ը հենց նշել են, իսկ նոտարում այդպես է ձևակերպվել։ Օրինական կարգով դեռևս ԽՍՀՄ տարիներին, այո, 1967 թվականի Գործկոմի որոշում կա, որի հիման վրա 300 քառակուսի մետրը օրինական կարգով տրամադրվել է իրեն։ Բայց եթե նոտարը վավերացրել է մյուս կողմից էլ 600-ի, այսինքն եղել է իրավական հիմք, հնարավոր է մայրը սեփականաշնորհման գնացել է, անտեսելով Գործկոմի որոշումը։ Ես ձեզ առաջարկում եմ նայել էկրանին, մենք ունենք հանդիպում կիսաբաց լուսամուտները, հանդիպեց նաև հակառակ կողմի հետ, նայենք էկրանին։ Պապայիս տունն է իրանը սարքել։ Պապայիս հողն է, ինքը թողի վրա տունն է սարքել իրանց։ Հասկացաք ոնց։ Իմ պապայի հողն է, երբ որ 3 եղբայրներ ունեի, մայրս ասում էր, որ ինքը քաղսովետի նախագահի շատ մոտիկ էր, ասում էր 3 եղբայրներ են, 3-ին էլ հողամաս լինի։ 85-6 թվերը, դրանից հետո ինքը ստեղ չի ապրել։ Էն իր ամուսնացել է, երեխեք ունեցել է, հերս ամուսնացել է, ինքը գնացել է, ընդդեմ էսի եղել է, իմ տատու անունը, իմ տատն ու պապը օրինական բաժանված են եղել։ Ճիշտ է։ Էնի եղել է, ես մահվան թուղթը ունեմ, էնի եղել է իր անունով, որ պապուս անունով, էսի եղել է տատուս անունով։ Բայց ինքը ասում է, որ 600-ից ինքը առանձնացրել է 300 քառակուսին բաժին է ստացել, տենց չի։ Ինքը։ Հա, Համլետը։ Ուրա թուղթ կա ցավը տանեմ, դա։ Դե այնտեղ քաղսովետի Խաղսովետի տված ուրա թոբերի, դատարանա տվե, թոբերը դատավորին ներկայացներ, հունվարի 17-ից մինչև մարտի 22-ը մեր տան դատն է եղել։ Դուք ստեղ տիրապետող ժառանգ եք եղել։ Հա։ Մուծումներ բան ամեն ինչ ունեք։ Հա։ Էս տարածքում։ Որս անունով է, հա, մուծումներն եղել, ես դեղել, այդ եղել եմ տանտերը, եղել է իմ անունով։ Ա ոնց է այդ ստացվել, ժառանգությունը անվանափոխություն աղել, ի՞նչ է։ Ոչ, միայն միակամից ժառանգություն։ Եթե իրավական ժառանգություն ծերախ։ Ոչ։ Դե ոչ, երախեքի վրա չի։ Բայց հարկե, կտակը դրել անդեր։ Էսի, էսի կտակը։ Կտակի ցեթը ժառանգությունը։ Այդ վկայականից առաջ հես է եղել է տարուսանով, տեխնիկական ազնգիրը 87-ը թվին։ Ահա, հիմա նայ։ 87-60 քանի թվերից։ Երկու հարցն էլ եղել է ձեր տիրապետության տակ։ Հա, տատուս տիրապետության տակ է եղել, ի՞նչ է։ Երկու հարկն էլ տատուս տիրապետության տակ է եղել։ Սվետան, ախ։ Այն չափարը տենում ես, այն դե կապած է։ Այն չափարը փակ է եղել։ Այն չափարը փակ է եղել, մինչև ինք իր ընտանիքից բաժնվել է։ Չափարը փակ է եղել, այսինքն օբշի եղել է տատուս տիրապետության տակ։ Դաժե ոչ ես, ոչ իմ հերը, ոչ իր աղջիկը, ոչ էլ ոչ մեկ իրավունք չունեցել ոչ մի բան անի։ Մենակ տատուսը տիրապետել ամբողջ բնն ու իր ամլետը 2005-ը թվի ինքն ընտանիքից բաժնվել է, ես ծառայության մեջ եմ եղել, ուշեմ դրանից ծառայության մեջ եմ եղել։ Ինքը իր ընտանիքից բաժնվել է։ Ախր ես այդ բարերը չեմ կարա ձեզ ասեմ, բայց ինքը որ տղա է, իրան կարամ ասեմ, ձեզի չեմ կարա ասեմ։ Ինքը իր ընտանիքին, իր երեխուն սարքել են 3-րդ մաս, որ կայնում են այդ դրանցից։ Իր ընտանիքին գնացին։ Ինքը իր տղունգերոջը տենում էր, ասում էր, իմ կնգա հետ եղել ես, իմ աղջիկա հետ եղել ես։ Այսինքն անznավորությունն է, ու որից իմ եղբայրն է մեր տան հարմարին։ Էսի 3-րդ կնիկն է իր։ 3-րդ, 4-րդ, աստված գիտի։ Էսի իր 3-րդ կնիկն է։ Դարվածը գնես ինչի՞, որ իր տղեն իմ արունն է։ Այ այդ թողը, հալալ, զուլալ արունն է։ Իր տղեն թողա ապրի։ Բայց ոչ ուրիշները։ Ես իմ ում կնանեկներն, ում երեխեքն են, հիվանդ են, վարակ են, գողություն են անում, մարդասպան են, ես ինչ իմանամ, ով են, խիկան ապրեն այդ քուրը, դուլն ես, թուլ կտախ, եթե չես ճանաչում, ով ապրում դե, հարսում եմ, երեխա ունեմ, ով է գալի ապրում, ով է գալի ետում, հլում են ստեք հազար անգամ ներողություն, կայնում է, շռում է, հարսս նայում է, ինչի մար, կարող է ես հասարակած տունա, թե բ***նոցա։ Ոստիկանություն բողոքա գնացել, ոստիկանության թուղթը պես եկեք ասած լաստեք ինձ դուրը բացել է ինքը այս շկաֆը հետ դարակ նայեք այս շկաֆը իմ գործիքներն է
դուրը բացելա, դես չգիտեմ։ Այստեղ այնտեղից են գործիկները թափած աղը։ Մի ամիտ կինս բացում է, այս գործիկը տապորը ձեռը զարգում է դրան վրա երկեն զվացքը։ Գիշերվա ժամը 1-ին ծաղ քնից դուրս են գալի վախեցած։ Էդ է աղը։ Բնակարանային խնդիր, որն արդյոք ունի բարոյական հիմք, փոքրիկ դադարից հետո, ինչ կացին և ում դեմ ուղված, բոլոր բացատրությունները մեր եթերում են, հեռու չգնաք։ Կիսաբաց լուսամուտներ հիմնադրամը օգնում է հարյուրավոր ընտանիքների։ Ոչ մի խնդիր, որ երբևէ բարձրաձայնվել է մեր թողարկումներում, անպատասխան չի մնացել։ Եվ հիմա մենք կոչ ենք անում ցրել անտարբերությունն ու անվերջ բողոքելու փոխարեն գործել, օգնել այն մարդկանց, որոնք ունեն դրա կարիքը, փրկել մեկ ճակատագիր, օգնել մեկ երեխայի, սրբել մեկ մոր արցունքներ։ Չկա ավելորդ օգնություն, չկան փոքր նվերներ, կա ցանկություն, որը միավորում է մեզ։ Կատարեք դրամական անվանական փոխանցումներ մեր հաշվեհամարներին։ Կիսաբաց լուսամուտներից ներս քո կյանքն է, քո խնդիրները, քո վախերն ու երազանքները։ Կիսվիր մեզ հետ։ Մենք պատրաստ ենք լսել քեզ, պատրաստ ենք օգնել։ Դու մենակ ես։ Իսկ բոլոր նրանք, որ ցանկանում են ապրել բաց աչքերով, ցանկանում են ճակատագրերի բախման ականատեսը լինել, հրավիրում ենք մասնակցել երկրի թիվ 1 թոք շոուի նկարահանումներին, որ կկիսվեք ձեր հույզերով, կճանաչեք մեր հերոսներին և միշտ կիմանաք ավելին, քան մյուսները։ Զանգահարիր և գրանցվիր։ Կիսաբաց լուսամուտների բոլոր թողարկումները դիտեք միայն YouTube-ի մեր պաշտոնական ալիքում, որտեղ տեղադրվում են որակյալ և ամենաթարմ թողարկումները։ Գտիր և միացիր մեզ Facebook-ում և Twitter-ում։ Մասնակցիր քննարկումներին, առաջարկիր քո թեմաները։ Մեզ համար կարևոր է քո կարծիքը։ Գտիր մեզ։ Եվ այսպես այս ինչ մեղադրանքներ են հնչում հակառակ կողմից ձեր հասցեին։ Ինչի է ձեր երեխաների զավակներից մեկը երրորդ մասում, երրորդ մասին արդեն կարծես թե ազգը բնորոշ մասնագիտություն է դա դարձրել։ Բավական պատկառելի երրորդ մասցիներ կան, պետք չէ բոլորին նույն գծի վրա դասել, նույն արշինով չափել։ Ինչ բարոյականության մասին էր խոսքը։ Բարոյականություն դա բան չի եղել։ Իմ երեխեքը շատ ընտիր երեխեք են։ Ինչի են մեղադրում ձեզ։ Ինչ են ինձ մեղադրում։ Մեղադրում են նրա համար, որ ես անդադ դուսն եմ եղել, գնացել աշխատել բերել եմ, աշխատել սարքել եմ, դուսում եմ, գնացել աշխատել եմ։ Իմ կարող եք իմ պասպորտի մեջ նայեք, որ դրանք եմ ես գնացել աշխատել։ Իսկ ինչու է պնդում եղբոր ընտանիքը, որ Լենան ձեր երրորդ կինն է, ոչ թե երկրորդ։ Ոչ, երկրորդ կինն է, այդ կարան բոլոր ապացեն, հարևաներ կան, մորաքույր ունեմ, հեսաստեղ է կարաք հարցնեք։ Դուք որ թվից, որ թիվն եք ապրել այդտեղ։ Այդ 300 քառակուսում եք, նշում եք, որ այնտեղ եք, չէ՞ ապրել։ Այո։ Որ թվականներից եք բնակվում անընդ մեջ, երբ եք բացակայել։ Ասեցի 78 թվից ապրել եմ այդ մոտորապես մի տարի մեջ է։ Լավ։ Հլա այն 5 տանն ենք ապրում, իսկ դրանից հետո ես ամուսնացել եմ։ Նոր 78 թվից սկսել եմ այդտեղ ապրել։ Չի, նոր ասացիք, անընդհատ դրսում եք եղել։ Գնացել եմ։ Կամանդիրով կաների մեջ է եղել ինքը։ Գնացել եմ անդադ։ Եվ ես այդտեղ եմ ապրել միշտ իմ կնոջ երեխակից։ Հիմա ով կարող է բնակվում այդ տանը։ Ներեցություն, ես ուզում եմ հասկանալ, ինչպես հասկանում եք, կենցաղային հիմք ունի այս պատմությունը, այսինքն այնպես չի, որ ստացվեց ուղակի օրեն, որ բաժանումը դա։ Ինչ մեղադրանք էր հնչում կացինի օգտագործմամբ ձեր հասցեին։ Ես դրա համար ներողություն եմ խնդրում, որ ես դրա համար բողոքել եմ Հայաստանի Հանրապետական նախագահին, որ գշերով գալիս են ինձ տանեն, մեղադրանք են անում։ Էս ինչ բան է։ Այնտեղ կարող եք հարցակնել դա էլ։ Այնտեղ ընդդիվել են, հարցակնել են, որ ես վերև եմ էլ։ Եթե ինքը մեղավոր էր, ինչի՞ մի անգամից իրան գնացին, իրանց դիմումը հետ վերցրեցին։ Ներես, դուք տուն ունեք, դուք։ Ես, ահա, ես անձամբ ես տուն ունեմ։ Այդ Դավիթը, որ ինձ մեղադրում է, ասում է, Յան, ես անբարոյական եմ, ես իմ ով եմ, որ եկելա, ինքն է ինձ խնդրել բերել իրանց տուն կոֆե խմելու, որ ես նորից Համլետին հետ ծանոթացեմ, այսինքն թե Համլետին վտարեն, բնակվելու տեղ կունենա։ Հա, եթե իրան վտարեն, բնակվելու տեղ կունենա, ես անտուն չեմ։
Ինձ թվում է, ստեղ խնդիրը ավելի ինչ-որ լուրջ է, որտեղ ողջ ընտանիքը պաստորեն տրամադրված է այս մարդու դեմ։ Արդյոք ողջ ընտանիքն է տրամադրված, Սարգիսեք, փորձենք հասկանալ, թե ինչպես է։ Մորա քույրն է այստեղ, ինչ էր նրա քույրն ասում այս մասին, ում է կտակել ուժ առանգությունը և ինչու հենց այս թորանը։ Սոֆի Գևորքյանն է գալիս կիսաբաց լուսամուտներ դիմավորում ենք։ Բարի երեկոտիկին Սոֆի, շնորհակալ եմ հրավերն ընդունելու համար, եւ այսպես ինչ էր ձեր քույրն ասում մինչև մահը տան վերաբերյալ, ում էր կտակ։ Բա ես եմ այստեղ, ով պիտի լիներ սիրելիս։ Որ չգայիս։ Ես իրաց մորա քույրն եմ։ Գիտեմ, կասես քույրը ինչ էր ասում, թե ում է ժառանգություն թողնելու, եւ արդյոք երբեւե եղել է ժառանգության մասին խոսակցություն։ Քույրս եկավ մեր տունը վերջերում 2 տարի առաջ, լաչեր մահացե։ Եկա մեր տուն, ասեց, որ ասեց տունը պետք է ծախեմ, սաղեմ բաժանեմ։ Հետո ես էլ ասի տունը, ասեցի, ոնց կծախես, երբ երկու հարգարեն տուն Հոկտեմբերյան։ Դե ասեց, ես իմ ծախեմ կամ քաղաք, սաղ տղեքիս։ Հետո տունը սարկելա, քարը, թուպը, Համլետն է սարկի։ Այսինքն այն տունը, որ այսօր կռվախնձոր է, այս երկհարկանի տունը։ Հա։ Հենց Համլետը ճիշտ է ասում, որ ինքն է սարքել։ Բա Համլետն է սարքել։ Իսկ Դավիթը, եղբայրը, Դավիթն ինչ էր անում այդ փոքրին։ Ահա։ Ռուբիկն էլ էր փոքր, Դավիթն էլ փոքր։ Մեկը իմ Ռուբիկը Ստավրապոլն է, տղեկան անտեր մնացել են, ինքը գնաց թաղը տեկավ Համլետը։ Տիկի Սոֆի, դու տեղեկություն ունեցել ես, քույրդ երբևէ քո հետ խոսել է այն մասին, որ կտակ է լինելու, կտակ է ուզում անել թորան վրա ազատի։ Չէ, կտակի համար չի ասել, այ վերջում ասեց, որ տղեկայացած մենակ այդ գիտեմ, որ տունը իր Համլետն է սարքի, Համլետն է քարերը բերել, Համլետն է Թեմենտը բերել, այս ժամանակ Համլետը մեծ էր։ Դատ, իսկ եղբայրների միջև հարաբերությունը ո՞նց է եղել։ Իրանք ոչինչ չէ, իմի ես չէ։ Այսինքն խնդիր առաջացավ միայն։ Չէ, առաջ չկար, խնդիր չկար, հիմա է նոր։ Մայրիկի մահից հետո այս տան պատճառով։ Մայրիկի նոր տան պատճառով խնդիր է եղել, ես հիմա չգիտեմ, հիմա թե ես չեմ կարող գնամ գամ։ Մենք քիչ առաջ լսում էինք ձայնագրություն մեր հանդիպման հանդիպումից, կիսաբաց լուսամուտների հանդիպումից Դավիթի եւ Սվետլանայի հետ։ Սվետլանան բավական ակտիվ էր, առհասարակ ինչ դիրքորոշում նա ուներ, ինչ տեսակ ուներ։ Սվետլանան դեր ի՞նչ գործուն է տանիդ։ Սվետամուսնատելա գնացելա, մարը տամուսնատե գնացելա, մի քուրնել մատելա։ Իրանք ի՞նչ գործունեն այդ տանը։ Իսկ ո՞րն է թերությունը, եթե ճակերտների մեջ ասեմ, ո՞րն է Համլետի թերությունը, որ այսօր Սվետլանան պաշտպանում է մյուս եղբորը, Դավիթին, նրա թոռանը ազատում։ Համլետը շատ լավ էր, հիմա ես վերջերը չգիտեմ։ Զրույց չես ունեցել։ Չէ, չեմ զրույց եմ, վաղ զրույց եմ, ես իրեն պայել եմ։ Ես մորաքուրն եմ, այդ աղջիկը իմ մոտ նեղած միշտ, պայել եմ, հագցրել եմ։ Բայց ինքը Համլետի հետ շատ լավ էր, ինչ եղե հիմա Դավիթի հետը։ Ախպերները ներկուսները պետք է հավասար հարգեր։ Քիչ առաջ Դավիթը մեղադրանքներ էր հնչեցնում պարոն Համլետի երեխաների հասցեին անբարոյականությանը վերաբերող։ Ոչ, բարոյական, անբարոյական չեն։ Աղջիկը ամուսնաց է, շատ խելոք աղջիկ է, այն մի փոճուրն էլ աշխատում է։ Ես չեմ մի, ես չգիտեմ, վաղ ու չեմ տեսի դերեխեքին։ Իսկ ինչ է նա բարորական, որ տղեն էլ աշխատում է, եկել է գրանցումից բռնել է, հանել է, այս տղեն նորից եկել է գրանցը, բայց ինչ իրավունք ունի, որ գրանցումից հանել է։ Ինչի են պնդում հակառակ կողմից բարոյականության խախտումների մասին։ Եվ փոքրիկ դադարից հետո մենք այս ամենը լսում ենք միայն առաջին դեմքով։ Հեռու չգնաք, դուք դիտում եք Երկրի գլխավոր թոք շոուն, մենք վերադառնանք րոպեներից։ Կիսաբաց լուսամուտներ հիմնադրամը օգնում է հարյուրավոր ընտանիքների։ Ոչ մի խնդիր, որ երբևէ բարձրաձայնվել է մեր թողարկումներում, անպատասխան չի մնացել։ Եվ հիմա մենք կոչ ենք անում ցրել անտարբերությունն ու անվերջ բողոքելու փոխարեն գործել, օգնել այն մարդկանց, որոնք ունեն դրա կարիքը, փրկել մեկ ճակատագիր, օգնել մեկ երեխայի, սրբել մեկ մոր արցունքներ,
չկա ավելորդ օգնություն, չկան փոքր նվերներ, կա ցանկություն, որը միավորում է մեզ։ Կատարեք դրամական անվանական փոխանցումներ մեր հաշվեհամարներին։ Կիսաբաց լուսամուտներից ներս քո կյանքն է, քո խնդիրները, քո վախերն ու երազանքները։ Կիսվիր մեզ հետ։ Մենք պատրաստ ենք լսել քեզ, պատրաստ ենք օգնել։ Դու մենակ ես։ Իսկ բոլոր նրանք, որ ցանկանում են ապրել բաց աչքերով, ցանկանում են ճակատագրերի բախման ականատեսը լինել, հրավիրում ենք մասնակցել երկրի TV1 Talk Show-ի նկարահանումներին, ուր կկիսվեք ձեր հույզերով, կճանաչեք մեր հերոսներին և միշտ կիմանաք ավելին, քան մյուսները։ Զանգահարիր և գրանցվիր։ Կիսաբաց լուսամուտների բոլոր թողարկումները դիտեք միայն YouTube-ի մեր պաշտոնական ալիքում, որտեղ տեղադրվում են որակյալ և ամենաթարմ թողարկումները։ Գտիր և միացիր մեզ Facebook-ում և Twitter-ում։ Մասնակցիր քննարկումներին, առաջարկիր քո թեմաները։ Մեզ համար կարևոր է քո կարծիքը։ Գտիր մեզ։ Գրիգորյանների ընտանիքում իրական կռիվ է, վերևից մինչև ներքև մենք վերադառնում ենք պատմությունը շարունակելու համար։ Ինչ նոր պատմություններ և բացահայտումներ դուրս կգան ջրի երես։ Համլետ Գրիգորյանը եղբոր Դավիթ Գրիգորյանի հետ ապրում է մի հարկի տակ, բայց արդեն անհաշտ։ Ծնողների ամուսնալուծությունից հետո մորը հատկացված 600 քառակուսի մետրից Համլետը ստանում է իր 300 քառակուսի մետրը, քաղսովետի որոշման համաձայն ու տեղափոխվում բնակության հարևանությամբ։ Քիչ անց Համլետը մոր ու քույր եղբայրներին միայնակ կիսակառույց տանը չթողնելու համար հրավիրում է իր տուն ապրելու։ Սուսիկի մահից հետո բացված կտակի համաձայն ամբողջ 600 քառակուսի մետրի ժառանգ է ճանաչվում Դավիթի որդի Ազատ Գրիգորյանը, այսօր նրանց վերևից ներքև պայքարի մարտական գործողությունները երկրի գլխավոր թոքշոուի տաղավարում են։ Պայքար վերևից ներքև, կիսաբաց լուսամուտներից ներս։ Եվ այսպես ես առաջարկում եմ հենց հիմա ուղիղ կապ հաստատել նաև Դավիթի տիկնոջ, տիկին Անայիտի հետ և լսել նրա կարծիքը և նրա վերաբերմունքն այս ամբողջին, ինչից հետո սկսվեց։ Խնդրեմ։ Ալո։ Ալո, բարև ձեզ, տիկին Անայիտ, դուք եք։ Ում հետ եմ ես խոսում։ Դուք խոսում եք Հրաչ Մուրադյանի հետ, ում հետ եմ ես խոսում։ Ալո։ Ես հասկանում եմ, որ իմ անունը լսելուց շատերն են վախենում, բայց պետք չէր միանգամից անջատել հեռախոսը։ Ես առաջարկում եմ այս պահին զանգահարել նաև տիկին Սվետային, ձեր քրոջը, և լսել մանրամասները նրա կողմից, ինչ է կատարվում ընտանիքում։ Ալո։ Տիկին Սվետլանա, բարև ձեզ։ Բարև ձեզ։ Ձեզ զանգահարում է Հրաչ Մուրադյանը, դուք այս պահին կիսաբաց լուսամուտների եթերում եք։ Կարող եմ ձեզ մի քանի հարց տալ ձեր երկու եղբայրների, Դավիթի և Համլետի անախորժությունների վերաբերյալ։ Ոչ։ Ինչու՞։ Որովհետև ես չեմ ուզել որ գամ։ Ինչ չեք ուզել ներողություն։ Չեմ ուզում։ Շատ լավ, չեք ուզում, բայց կարող եք ինձ այնուամենայնիվ մեկնաբանություններ տալ, թե ինչու է այսօր կռիվ ընկել ձեր եղբայրների միջև։ Չգիտեմ, ոչ բան չեմ ուզում ասել։ Եվ եղբայրներից ով է պատճառը այսօրվա ձեր չցանկանալու, Դավիթը թե այնուամենայնիվ Համլետը։ Համլետը։ Ինչ է արել Համլետը։ Լավ, այլ չէ։ Շնորհակալություն, տիկին Սվետլանա, դուք շատ բարեհամբույր եք։ Սվետլանան առհասարակ միշտ է, ես տեսակ, թե միայն ինչ ցանկություն չուներ բացատրություններ տալու։ Ասել է սղալա, մի բար ճիշտ չեն ասել։ Ես խնդրեմ մի հատ մորքուրիս հարցրեք, իմ որ երրորդ կինն է, և իմ երեխեքը մեկ բժշկական ավարտ է, մեկ մանկավարժական ավարտ է, մեկ էլ իրավաբանն ավարտ է։ Իմ երեխեքը ոնց կլինեն, եթե լավ սովորող երեխա չլինեն, լավ երեխեք չլինեն, ոնց կարող ապատա իմ երեխեքը բան ունենային։ Կներեք էլի, դուք միշտ լավ աշխատանքի մեջ եք եղել, ասենք պրարապ, այտենց նորմալ, ասենք միշտ նորմալ գումար եք բերել տուն, տունը նորմալ պահել եք։ Այո։ Միշտ է եղել։ Բոլորին։ Այս վերջում ասենք աշխատանքը
թողեցիք, հա, գործերը վատացավ երևի, հա, տենց։ Ոչ թե վատացավ, սրանք ինչ-որ գալիս ասում են։ Ուլավ, գնացիք թոշակի, ասենք։ Հա, արդեն, ասենք եկավ ինձ մոտ, բա, ես վաները, դու ձպտի համաձայնություն տաս, որ ես տները ծախ եմ, աս դու ով ես, ես կտակ իմանալուց հետո։ Համ, էդ ուրիշ բանը հարցնում ինքը, ես էլ ասեմ, իհարկե, ուրեմն ինձ թվում է, այստեղ երկու բան խառնում են իրար, դե եւ դա անթույլատրելի է, կա ուրեմն քաղսովետի որոշում, ես այդպես հասկացա, եւ կա կտակ, դա է ուրեմն վեճը, այդ դատարանում պետք է որոշվի, իսկ այս մարդ համբարոյական է, թե ինչ է, դա ուրիշ խնդիր է, որը նույն կերպ կարելի է լուծել, բայց ինձ թվում է ոչ այս հարցի ներքո, այո, կարելի է դատարան տալ եւ ասել, որ այս մարդիկ ինձ անհանգստացում է, որովհետեւ համբարոյական, դա լրիվ ուրիշ խնդիր է, հիմա խոսքը նրա մասին է, որ այս մարդուն վտարում են։ Մեզ մոտ կարծես ընդունված է, չէ, երբ կողմերը ինչ որ հարցի վերաբերյալ վիճում են, անպայման գալիս է որևէ մի կողմի բարոյականության եւ անբարոյականության սահմանը։ Այս դեպքում դա չի ավելացնել մտքին։ Այո, խնդրեմ, բան, ինչ հաղորդումը այս անգամ ես ինձ թույլ տվեցի նախապես փաստաթղթերը նայել, մեր հաղորդման մասնակիցները որ դաշտում են, այստեղ խնդիրը գտնվում է մաքուր իրավական դաշտում։ Վճիր է կայացվել Արմավիրի մարզի առաջինացյանի դատարանի կողմից մարտ ամսին, հենց այս տարվա 22-ին։ Չի լրացել բողոքարկման ժամկետը, այսինքն վճրից երևում է, որ փաստաբանի անձեռներեցության, թե ինչ հիմքերով Համլետի ներկայացրած փաստարկները դատարանը ընդհանրապես հաշվի չի առել։ Լավ, դատարանը ինչպես պիտի հաշվի առներ, եթե պարոն Համլետը, ինչպես մենք տեսանյութից ենք հասկանում, չի ներկայացրել Կենկոմի որոշումը։ Այստեղ փաստաբանն է մեղավոր, որովհետև այս մարդը 10 տարուց ավել տիրապետում է տվյալ գույքը։ Շատ հիմքեր փաստաբանը նոր որ խոսում եք, Մարիամ։ Այսինքն ոչ թե նա չի ներգրավել դատական պրոցեսին, կամ անտեսել է, այն համապատասխան փաստաբանի է դիմել, որը անգործություն է ցույցել։ Այդքան բան։ Անձեռներից։ Դե հիմա փաստաբանը փաստ, բայց որ հակնդեմ հայց, հակնդեմ պահանջ, առարկություն դատարանում չի հնչել, ուստի նրանց կողմից ներկայացված պահանջը դատարան կողմից բավարարվել է։ Գլերեք, իսկ իրավաբանորեն հնարավոր է այդ քաղսովետի որոշումը, որ հողը ասենք տրվել է այս մարտում, չէ՞, օրինական կոմունի խորհրդային ժամանակաշրջանում, դա հնարավոր է, որ հակնդեմ գնա հիմիկվես կտակին, ասենք մերժվի, որ չկարողանան խլել այդ մարդուց։ Դա այդպես էլ պետք է գնաս։ Իրավաբանորեն դա օրենք թույլ տալիս է, ես էլ։ Ընդհանրապես կտակը ինքը ինչու է 600 քառակուսի մետրին վերաբերում, ինձ դա է հետաքրքիր։ Դա պետք է նոտարական գործարքը պետք է նայել փաստաթղթերը։ Հնարավոր է, որ նրա մայրը գնացել է սեփականաշնորման, անտեսելով այդ գործկոմի որոշումը եւ ներկայացնելով, որ ինքն է տիրապետում 600-ը, եւ այդպես էլ շղթան գնացել է։ Պետք է սկզբնաղբյուրը գտնել։ Բայց ինչպես հասկանում եք, այն ակում է ուղակի օրեն եղել։ Հենց այդպես էլ շարունակում է մնալ, որևէ մեկը չի պնդում դրա։ Բայց Համլետը պնդում է, որ տղան ոստիկան է, եղբոր տղան, ինքը դիմել են կադաստր, ինքը ունի թղթեր, չեն տվել։ Այսինքն, այնտեղ Արմավիրի մարզում ինչ որ մեքենայացումներ ա եղել, չեն տրամադրում աթուն, հասարակական։ Իհարկե, պարոն Համլետ, ում եք դիմել կոնկրետ եւ ով է ձեզ մերժել, ինչ հիմքով։ Փաստաբանին ասեցի, իմ գործով զբաղվում էր։ Փաստաբանը թուղթ տվեց, ես գնացի Ո՞վ է ձեր փաստաբանը։ Փաստաբանը Թոլակ, Թոլակն է։ Թուղթ տվեց, գնացին, բանը, փաստաբանը ասում է, ես ինչ ուզեմ, այն չեն տալի։ Ես չեմ շարունակի։ Ումից եք ուզել, որտեղ։ Կադաստրից։ Ես եմ տարել, փողը մուտել եմ, եւ ինքը չի տալի այն թուղթը, տալիս է որ թղթերը, որ ձևակերպել են կամ ստեղծել են, դա է տալի։ Այստեղ ինքն էլ հրաժարվել։ Ինձ թվում է, պարոն Համլետը կարա այս գործը նորից դատարան հանձնի եւ այս վեճը պետք է լուծվի։ Պարզ մեքենայություն է գնում։ Ինչ են անում, այնտեղ տեղական իրանց ռայոնի այդ բաներն են, տղերը ոստիկան է, ներքին կարգով սովորական հորողբոր գործերը լավ է եղել, հիմա վատ է, մարդը տունը պատրաստի սարքելը, սարքողներին են 300 քառակուսու մեջ կանային։ Կառնենք ծախեն հորկուր մորկուրով մեջ-մեջ կանեն, բրծավ գնաց, այն էլ գիտեն նոր կինն ու կինը տուն ունի, դուսը չի մնա, վսյո։ Դատավորը ինչ է ասել, մի հատ էտ ասեք, համ, դատավորը խոսքն է շատ հետաքրքիր, վերջում ոն ինչ է ասել, ամեն։ Ինչ է, այս ինչ տեղեկություններ ունի տիկին Հարխանյանը, ինչ է ձեզ ասել դատավորը։ Դատավորն ասեց, գնացեք անպայման դիմեք, ինչ մի դատավոր դատի, ինչ երեք։ Վճռաբեք բողոքի գնացեք, այնտեղ երեք դատավոր են։
Ես մեկն եմ, երեք դատավոր եմ։ Երևին ավելի խելացի որոշում եմ։ Ինչ մի դատավոր դատի, ինչ երեք դատավոր դատի։ Ջան, այստեղ մի հետաքրքիր կարևոր հիմք կա, որը որպես ապացույց անընդ մեջ նշում է, որ կոմունալ վճարումները փաստացի տիրապետման այդ հիմքը ձեռքբերման վաղեմությունը, որը թույլատրվել է ապրել այս մարդը եւ ապրում է մինչ այսօր։ Դատարանի համար կարևորագույն, այո, կարևորագույն հիմքեր են, որի դեպքում եթե մենք լավ փաստաբանով, այ մեր ընկերների ասելով շատ լավ բարեխիչ փաստաբան։ Եթե հակառակ կողն այն ամենայնիվ ավելի բաց լիներ հասարակական շփումներին, մենք այսօր հնարավորություն կունենայինք երկկողմանի լսել թե փաստարկներ եւ թե հակափաստարկներ։ Պարոնայք, ձեր հաստեին, եթե նույնիսկ հնչում են մեղադրանքներ, որոնք դեռևս ապացուցված չեն, դա միայն ձեր ներկա չլինելու պատճառով է։ Ձեզ միշտ կիսաբաց լուսամուտների աշխատակազմը հորդորում է գալ այստեղ եւ պաշտպանել սեփական ճիշտ գուցե իրավունքները։ Այստեղ մի բան էլ թող իմանան, որ ասում եք չեք ներկայացել։ Իրանք ասում են երեխաները անբարոյական են եւ այլ եւ այլ։ Իգիտություն ձեզ, եթե դուք այդ են անհիմն հայտարարություններ եք անում, այդ մարդիկ էլ կարան դիմեն դատարան։ Իրենց պատիվը պահանջելու համար։ Գործը ուրիշ բան է, մի սկսեք մարդկանց բարոյականությանը կպնել։ Հենա մորկուրս գիտեն ինչի մասը։ Քանի հակառակ կողմից մենք նույնիսկ կարողացանք փաստաբանի հետ ունենալ հարց զրույց։ Ես հիմա բնորոշում չեմ տալիս բարոյականության եւ անբարոյականության հետեւություն կարելի է։ Դա էլ պիտի ապացուցվի։ Այ պարոն Բայացյանը ճիշտ նկատեց, եթե տան խնդիր պետք չի բարոյականությունը մեջ բերել։ Եթե նույնիսկ մարդը անբարոյական աշխատումա ծերեթելու, եւ նույնը, եթե տան խնդիր է, դա ոչ մի կապ չունի։ Եվ ի վերջո Հայաստանի Հանրապետության օրենքներից եւ ոչ մեկի համաձայն բարոյականության համաձայն չեն զգում սեփականության իրավունքից։ Միշտ պետք է նկատի ունենանք, որ հարթությունում է խնդիրը ինչի շուրջ է։ Այսա իրավական խնդիր է, որ երրորդ կինն է։ Գիտեք, այդ խնդիրը չի դրված։ Դուք ոչ մեկի չի վերաբերվում։ Դուք մի պատասխանեք այդ հարցին, դա կապ չունի։ Այս կողմում ես կողմից հաշտության համաձայնության եզրեր որ գտնեն երկու կողմերն էլ, որովհետև նախ չմոռանանք, որ ընտանիքի մասին է խոսքը, եղբայրների մասին է խոսքը, ընդհանուր առմամբ հայրական տան մասին է խոսքը, թեկուզ որ տեսնենք, որ 300-300-ը միևնույնն է, ձեր հայրական տնից է հատկացվել այդ 300-ը։ Ես էստեղ կարծում եմ, որ ավելի խորը խնդիրը նրանումն է, որ մյուս եղբայրն ուղղակի ուզում է վաճառել այդ տունը։ 300 քառակուսի մետր այդպեսի գումար չի կազմում, դե որ պիտի բաժանեն էլ քույրերի միջև, դա ընդհանրապես փոքր գումար է կազմում, եւ 600-ն են որոշել վաճառել, դրա համար մնացածը հիմա լռում են, բայց պարոն Համլետն էլ պետք է գնա որոշակի իմ կարծիքով զիջումները եւ հնարավոր կլինի հաշության համաձայնությամբ։ Ինչ զիջումների մասին է խոսքը, փոքրիկ դաթարից հետո գանք ու պարզենք հենց այստեղ տաղավարում, ինչ պիտի անի պարոն Համլետը եւ իհարկե ինչպես կարող է վերադարձնել, ինչպես ինքն է պնդում սեփական իրավունքը։ Եվ այսպես ինչ անել, ինչպես ապացուցել սեփական իրավունքը։ Ու մեկ ամսյա ժամկետում վճռաբեկ բողոք պետքա ներկայացնի։ Ահա։ Մինչև 22-ը ամսի ժամանակ ունեն շուտապույտ, վերաքնիչ բողոք պետքա ներկայացնեն, շուտապույտ պետքա այդ բողոքը ներկայացվի։ Շատ հմուտ փաստաբանով նոր զրուցում ենք Վարյանայի հետ, բոլորս էլ պատրաստ ենք օգնելու, խորհուրդ տալու, ով կարող է ներկայացնել։ Հիմա շատ խելացի փաստաբան, մենք նայում ենք այդտեղ մի քանի հիմքեր, ցավոք սրտի չկային, չէ, հիմքերը, որով մենք կարող ենք մտնել վճռաբեկ բողոքով մտնենք դատարան, չկա, բայց հնարավորություն կա, որ այս գործը գլուխ բերենք, այսպես ասած։ Դուք խոսում եք հոգնակիով, ես որտեղ մենք իրավաբաններով այստեղ խորհրդակցեցինք, որ տեսնենք ինչ օգնություն կարող ենք ցույց տալ։ Այսինքն, եթե դա լինելու է ձեր անունից, լինելու է երեքիդ հետ միասին միահամուռ։ Չէ, սա այստեղ հարց այն չէ, ով կներկայացնի, Հրաչ ջան, մենք ուղղակի իրավական խնդիրը այնպես ենք դնում, պատասխանելով ձեր հարցին, թե ինչ պիտի արվի։ Մենք պատասխանում ենք հիմա այդ հարցին։ Մասնագիտական կոնսուլտացիա։ Շատ լավ, հասկացա։ Կելով որոշ ապացույցներ, որ արդեն ասվեց, ինձ հիմք է տալիս ասելու, որ բողոք եւ միաժամանակ նաեւ առանձին հայց ներկայացնելու հիմքեր կան, առաջինացյան ապացուցելով ձեր տիրապետման իրավունքը։
Այսինքն, կտակի դեմ թե դա ինչպես կրվի, կարվի, ես չեմ ուզում մասնագիտական նրբությունների մեջ հիմա խորանալ, բայց այստեղ Մարիանա ջան, ես կարծում եմ միակ դեպքն է, որտեղ հաշտության խնդիր ես չեմ տեսնում, քանի որ կա դատարան դիմելու խնդիր։ Ես ուզում եմ ասել եւ դուժող կողմը, թե դուժող, թե չգիտեմ, շահող կողմը, երկուսն էլ վար իր հիմքում մի վար անբարոյական դրսևորում է, որովհետև նրանք հարազատներ են, արյունակիցներ են, նրանք պարտավոր են մեկ մյուսին զիջել, նրանք պարտավոր են հանդուրժողական լինել եւ հարցի լուծում ստանալ, իրանք թշնամացել են ինչ-որ քարերի պատերի համար, ես չեմ իմանում դա ուր կտանի, դա շատ վատ բան է եւ երևի դուք պետք է ձեր մեջ էլ փնտրեք այդ մեղքը, որ ինչ որ մի բան արել եք, որ հասելա սրան, եւ ձեր հարազատներն են, եւ ասեմ, որ այսպիսի սենց վերաբերմունքով, եթե նույնիսկ դատարան ինչ-որ մեկի կողմը բռնի, ինչ-որ մեկի շահին, դուք ոչ մի անգամ ոչինչ չեք շահի եւ այս մեղքը ամբողջ կյանքը հետները տանելու եք։ Պարոն Համլետ, հնարավոր է, որ չամուսնանայիք։ Պարոն Համլետ, հնարավոր է, որ չամուսնանայիք, այս խնդիրը չլիներ։ Դա հնարավոր է ամուսնությունն ա եղել, որ լարվելա։ Ամուսնությունն ա եղել պատճառը, որովհետև իրանք միշտ ինձ են ասում, դու պետք է ստեղ չմնաս։ Տիգիտ Արխանյան, գուցե ես համաձայնեի ձեզ հետ, որ հերթական ամուսնության պատճառն է սա, բայց կտակը 2009 թվականի թվագրություն ունի, ամուսնություն 2011-ի, որևէ կապ։ Արդեն ամուսնացել ա, միգուցե մայրը համաձայն չի ուզել, չի ցակա, դա համար կտակել ամուսնություն։ Մայրն ամուսնացած, մահացածը եղել մինչև ամուսնությունը։ Դրա համար եմ ասում, կարող է մայրը չի ցանկացել, դեմ ա եղել այդ ամուսնությանը, ախր կան նուրբ հարցեր, որ դրան մենք տեղյակ չենք, դեմ են եղել ամեն դեպքում, եթե գտնվում է իրավական դաշտում, մարդ ունի փաստաբան, որին վճարել է, որի հետ կնքել է պայմանագիր, որի շահերը ներկայացնի, հիմա այդ փաստաբանը թող նայ այս ծրագիրը եւ հետամուտ լինի հարցի լուծմանը անպայման։ Ինչ եք անտեսում այդ հանգամանքը։ Փաստորեն փաստաբանի անգործության հետևանքով է այս մարդը այսօր հայտնվել այս վիճակում եւ խնդիրներ ավելի սրվում է մականնել մարդը, ճիշտ է։ Այո։ Ինձ թվում է կարելի արդեն վերել ամփոփման արդեն բարձա։ Ճիշտ է, մենք հակառակ կողմին չլսեցինք, մյուս կողմը չտեսանք, բայց իրանք դա չտեսան։ Լսեցինք այնքանով ներեգություն, որքանով նրանք պատրաստ էին ես լսելի դարձնելու իրենց ձայնը։ Այո, իրենք դա չցանկացան։ Այսինքն ի՞նչ է նշանակում ստեղ, որ ամեն ինչ մաքուր չի։ Որովհետև եթե մարդը նա ունենար հիմքեր կոնկրետ այս մարդու մեղադրելու, կգար կասեր գնացել ես ինձ հայտարարակես արել կիսաբաց լուսամուտներով, դե սպասի ես գամ քեզ պատասխանտամ։ Իսկ թվում է դա նորմալ դրամաբանական վիճակ է։ Եվ իմ կարծիքով պետքա խնդրանքս իրավաբաններին եմ ես ուզում ուղեմ, որովհետև արդեն տեսնելով այս իրավիճակը, հա, երևի դուք հետամուտ դինեք այդ աշխատանքի, որպեսզի ճիշտ աշխատեն այս մարդու գործերով, չգիտեմ իրավաբանորեն ինչ կանա հնարավոր, որպեսզի ինքը չվտարվի կամ չկորցնի կամ գոնե գան ինչ որ հաշտեցման վիճակի, այնտեղ ինչ կարելի անել, ես չեմ անում, բայց ինձ թվում է, որ դուք երևի ավելի կոնկրետ կիմանաք, ավելի ճիշտ կլինի, որ հենց դուք զբաղվեք այդ հարցերով եւ այսպես կրկին երիակ ձեր ուսերին է թողնվում ամբողջ պարտականությունը։ Վարդանյան, Թարխանյան եւ իհարկե Եղիազարյան, ստիպված պիտի լինեմ եւս մեկ անգամ ձեր օգնությանը դիմելու եւ իհարկե սպասելու ձեր կոնկրետ պատասխանները։ Բայց մենք մի կարեւոր հարց չփարզեցինք։ Համլետ, դուք օրինական ամուսիններ եք թե ուղակի։ Ոչ, չէ, օրինական։ Քաղաքացիական ամուսնություն։ Ուրեմն այստեղ շատ հասարակ, սովորական, ես խնդրում եմ այսքան սարսափելի չընդունել, ավելի բարդ իրավիճակներ են։ Գիտեք, եթե դուք խնդիրը ուղակի հասկանաք, ի՞նչ է իմ ամբողջ ասածը, Ազատի հետ, էլ սա է, եթե այստեղ մենք գործ ունենք իրավաբանության հետ, ուրեմն արդարադատության լուծումով կկատարվի եւ բարոյականը եւ կլուծվի բոլոր տիպի խնդիրները։ Շնորհակալություն բոլորին ուշադրության համար։ Խոսքս ուղում եմ հակառակ կողմին, պարոն Դավիթ եւ մնացյալ։ Եթե դուք էլ ցանկություն ունեք ի վերջո արտահայտվելու, մենք սպասում ենք ձեր արձագանքներին։ Մենք պատրաստ ենք լսելու ձեր տեսակետը եւ իհարկե հարցին նայել հենց ձեր կողմից։ Պայքար վերևից ներքև, այսօրվա համար այսքանը, կհանդիպենք հարուստ երջանիկ երեկ, ցտեսություն։